Բնականաբար որով մեկին չի կարող չմտահոգել ամբողջ դատական համակարգի, այսպես սերվերների կամ համակարգիչների արագրաված լինելը, դրանով փորձակնություն նշանակված լինելը, եթե խոսենք ընդհանրապես, ոչ թե կոնկրետ քրական գործի շրջանակներում։ Եվ դա բնական է, քանի որ ինչպես նաև մեր քննարկման ժամանակ նշեց, կա հանրային շահ, որ բոլոր գործերը մակագրվեն օրենքով սահմանված հիմնական կանոնին համահունչ, բայց դրան զուգահեռ նաև գիտեք արդեն տեղակայք չմանամասնեմ քննվում է քրական գործ։ Այդ իմաստով այո դատախազությունը գտնում է որ հնարավորինս արագ հնարավորինս ողջամիտ սահմաններում այնքանով որքանով որ դա չի վնասի գործի լրիվ օբյեկտիվ բազմակողմանի քննությանը պետք է այդ գործի նախաքննությունը ավարտվի եւ արդեն նաեւ հանրությունը տեղեկացված լինի այն ծավալով որ չի խախտի նախաքննական գաղտնիքի այդ սկզբունքը հա հետեւաբար մենք էլ այո իսկապես փորձում ենք մեր դատախազական լիազորությունների շրջանակներում ապահովենք, որ հնարավորինս այսպես ասեմ, օր առաջ մենք էլ որոշակի արդյունքներ ունենանք։ Ապօրինի դեպքի բռնականացման հետ կապված դուք ասել եք, որ սոցիալական արտադրության վերականգնման հետաուկացումները արդյոք իսկապես բոլորին անդրադարձ կկատարվի, թե ոչ, հատկապես այն ֆոնին, որ նաև իշխանական պատգամավորներն են ասում, որ շատերը ակտիվները երկրից դուրս են հանել եւ գուցե հնարավոր չլինի շատ գործերով այսպես շատ առաջ գնալ։ Շատ լավ։ Արտադրում իսկապես բավական արդիական եւ կարեւոր է։ Երևի լի պաշտոնական հայտարարություններ լսած կլինեք դատախազությունը որոշակի տվյալներ հրապարակել ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման շրջանակներում, քանի ուսումնասիրությունը իրականացրել, չէ՞, մի քանի գործերով արդեն նաեւ հայտի ապահովամիջոցներ են կիրառվել, շուտով արդեն դատական գործընթացները կարծում եմ կսկսվեն եւ դուք էլ եթե այսպես դռնփակնիստեր չլինի, նաեւ հասարակությունը լրատվամիջոցների միջոցով հնարավորություն կունենա որոշակի տվյալներ վերցնել։ Բայց ձեր նշած մյուս հարցադրման հետ կապված այդպես արտերկրներում Հայաստանից դուրս գտնվող ակտիվների հետ կապված իսկապես այդ խնդիրը ընդհանուր ասեմ ոչ կոնկրետ գործի շրջանակներում այդ խնդիրը իսկապես կա։ Կխնդրեմ մանրամասնեք, այսինքն դուք ուսումնասիրել եք, բացել եք այն երկրներ են տարբեր օֆշորներում արկային թե ոչ։ Խոսք, այո, չէ, թվային տվյալը այսպես դրությամբ չկա, որտեղ մենք արդեն խոսենք կոնկրետ գործի շրջանակներից, իսկ դա կարող է ասել իրավասու վարչությունը, հա, որը թվային առումով որոշակի տվյալներ ունի։ Ես ընդհանրական կերպով ասեմ, որ ոչ միայն ապօրինի գույքի բռնագանձման հետ կապված, այլ ընդհանրապես, հա, ցանկացած հանցանքի հետ կապված, որը այս կամ այն կերպ վերաբերում է ակտիվներին եւ Հայաստանից դուրս են, միշտ ավելի բարդ գործընթաց է, որտեղ մեկ այլ բան է, դու կոպետության ներքին իրավական գործընթացների շրջանակներում կարողանաս դա բացահայտես, դա եւ ժամանակային եւ իրավակարգավորումների տեսանկյունից ավելի հեշտ է համատուցան առումով, քան ակտիվները, որոնք որ գտնվում են Հայաստանի սահմաններից դուրս, բայց մենք այդտեղ էլ փորձում ենք դատախազության ունեցած իրավական գործիքը կազմում օգտագործել, մասնավորապես միջազգային պայմանագրերի շրջանակներում, միջազգային փոխօգնության շրջանակներում նախատեսված է, որ դատախազությունը կարող է այսպես հարցումներ ուղարկել տվյալ պետության իրավասու մարմնին նշելով փաստերը, որ այս փաստերի հետ կապված մենք տվյալներ ունենք, որ գուցե ձեր պետության բանկերում է ինչ-որ գումար պահվում կամ հաշիվներ եւ այլն, հա, տվյալներ փորձենք վերցնենք այնտեղ արգրավում անենք եւ այլ եւ այլ։ Այսինքն փորձելու ենք այս միջազգային համագործակցության գործիքակազմը լիարժեք, ինչքանով որ հնարավոր է, կիրառել, որ կոնկրետ գործի շրջանակներում լրիվության տեսանկյունից ապահովենք, որ բոլոր այն ակտիվները, որոնք Հայաստանից դուրս են եկել, առաջնորդին բացահայտվեն, որտեղ առաջի քայլը դա է, պետք է հասկանանք ինչ ծավալով է դուրս եկել, հա, կոնկրետ գործի շրջանակներում։ Եվ երկրորդ արդեն փորձենք նաև միջոցներ ձեռնարկել դրանց վրա այսպես արգելանք դնելու, որպեսզի էլի այսպես կորուս չունենանք, եւ արդեն երրորդ գործընթացը դատական վարույթի շրջանակներում փորձենք նաև վերադարձնենք։ Շատ են քիչ եթե դուք թվային տվյալը չնշեք, այսինքն կոնկրետ ապօրինի դեպքի բռնականացման այդ գործընթացի շրջանակներում շատ եք բախվում, որ երկրից դուրս եք։ Որոշ տվյալներ ես ունեմ, շատ ու քիչ քանակական առումով չեմ կարող ասել, ոչ թե թվային առումով, որ կրկին ոչ ճշգրտված տվյալ ես չներկայացնեմ լրատվամիջոցներին, բայց իրավիճակներ ունենք, որ այո, խնդիր ունենք Հայաստանից դուրս գտնվող նաև ակտիվների ծավալը բարձելու եւ իրավական գործընթացներով տանելու հետ կապված։ Ինչպես նշեցի, դրսում ավելի բարդ է դրսի հետ կապված հարցերը կարգավորելը, քան Հայաստանում, բայց չի նշանակում անհնար է։ Շնորհակալ եմ։